Բառով ձեր սիրելի հայեր Ես ցանկանում եմ այսօր խոսել մի թեմայից, որը parb beraber դառնում է լայն քննարկման առարկա եւ օգտագործվում է տարբեր ոճերի կողմից իրենց շահերի նպատակով։ Որոնց ժամանակ շատ ժամանակ դա գրում է հավականին բացասական եւ ոչ հայնապաստ բնույթ։ Դա մեր ազգային պետական ինքնիշխանության ամրապնդման, մեր հերոսապատումների, մեր ազգային գաղափարախոսներից Գարեգին Նժդեհի եւ իր նաեւ իր ցեղակրոնություն ուսմունքի քննարկումներն են։ Քանի որ շատ ենք շփվում հանրության հետ յերիտասարդների ավելի մեծ տարիքի մարդկանց նույնիսկ պատանիների անընդհատ հարցնում են գարեգին նջդեհից, ցերակրոնությունից եւ այդ հարցերը միշտ շատանում են երբ որ ինչ-որ աղմուկ է բարձրացվում արտասահմանում կամ հայաստանի ներսում այդ ամենի շուրջ փորձ ցեր են արվում վարկաբեկել այդ գավաթարախոսությունը եւ մեր ազգային հերոսերին Մարդիկ ընկնում են ինչ-որ մոլորությունների մեջ, որովհետև բնականաբար բոլորը ճի է, որ ուսումնասիրել են, կարդացել են, խորացել են դրա մեջ եւ անցանալ են այդ գաղափարները։ Մարդիկ ընկնում են մոլորության մեջ, հարցեր են տալիս, որ իսկ իրականում ինչպես է կարող է ինչ-որ մի բանկա որ մեք չգիտեն կ այլ, եւ այլն։ Եվ ես այսօր որոշեցի մեր բոլոր ընկերերին պատմել ինչ է ցեղակրոնությունը, քանի որ դա այդ փոքրիկ գրկույքը ես իրլի այսպես գրկույքներից է, որը եւս parzapas ընթերցում եմ, երբ որ ազատ ժամանակ եմ ունենում, ուղակի որպես հաճախ նույնիսկ որպես ժամաց։ Ուղակի սիրում եմ։ Գեղեցիկ է շատ գրված։ Հիմնականում դա էլ ասեմ, մեր նույնտեսեր ընկերների համար, որ սիրում են փոքրիկ գրկույքով, այլ 1968 թվականի մայիսի 28-ին Բեյրութում հրատարակված Հայտին Ավոյի ՆՇԴ աշխատության մեջ հենց ընթերցել այդ մեծ գրքի մեջ ընթերցել այդ մի քանի էջերը։ Հիմա պատմեմ ձեզ ինչ է ցեղակրոնությունը, ոչ թե դե նախա նախապատմությունը, է ի՞նչ է գրված, որտեղում, որից հետո ինչ է գրված, այլ իր ընդհանուր գաղափարը, որըսի բոլոր մեր ընկերները ավելի ովքեր գիտեն ավելի լավ, այսպես վերհիշեն, ովքեր էլ չգիտեն, ավելի պատրաստված լինեն, եւ հնարավոր չլինի, այսպես զրպարտությունների միջոցով այդ մարդկանց գցել մոլորությունների մեջ եւ իրական, այսպես իրականությունից շեղել։ Ցերագկրոնությունը դա մի գաղափարախոսություն է, որը իր մեջ որպես հիմնական գաղափարներ Ա, հիմնական այսպես գաղափարներ չէ, այլ հա ա, ա, սկզբունքներ։ Առաջ քաշում ուժեղ հզոր անհատի դերը եւ այսպիսի մի փոքրիկ ոչ թե բաշանարար գիծ, այլ ավելի շատ այսպես Իսկ հիմքում ցույց է տալիս այդ գիծը ոչ թե որ որտիսի բաժանի, այլ որ որտիսի նշի այդ գծի վրա միավորելու նպատակով, որ կա բաժանում եւ պետք է միավորվեն։ Եվ Գարեգին Նժդեհը դնում է մի espécie տարբերություն՝ շողովուրդ, լայն հասարակություն, որը պատմական տարբեր վտանգավոր իրավիճակներում հայտնվում է արտաքին, ներքին ճնշումների ալեկոծությունների հետևանքով մոլորության մեջ եւ տրվում է այդ հոսանքներին շեղվելով իրական ճշմարտությունից, ազգայինից, սեփական ավանդույթների, սեփական նույնիսկ ընդհանուր սեփական լեզվից եւ հոգեոր կյանքից եւ կա ցեղ, որը իրենից ներկայացնում է ուժեղ անհատականությունների, նվիրալների մի հավակականություն ովքեր որ չնայած այս բոլոր ճնշումներին եւ հոսանքներին մնում են այն, ով իրենք կան եւ հստակ դիտակցում են որտեղից են իրեն գալիս, ուր են գնում եւ ի՞նչ նպատակով են գնում այդտեղ։ Այսինքն սա ցեղն է։ Եթե մենք պատմական ակնարկ ենք անցկացնում, ցեղը դա մեր ազգի մեծերն են։ Այսինքն զինվորական գործիչներ, արվեստի մշակույթի գործիչներ, գիտության գործիչներ, այն մարդիկ, ովքեր նվիրված իրենց ամբողջ կյանքը տալիս են եւ գործունեությունը, ծառայեցնում են Հայաստանին եւ հայ ժողովրդին, հետեւաբար նաեւ համաշխարային հանրությանը, այսինքն մար, ամբողջ մարդկությանը։ Օրինակի համար բերեմ այդպիսի մարդկանց, օրինակ մտավորականներից Միքայել Նալբանդյան, Ռաֆայել Պատկանյան, Մկրտիช Պորտուգալյան, շատ այլ տարբեր գործիչներ, Փանոս Թերլեմեզյան, Մինաս Ավետիսյան, Ավետիկ Իսահակյան, Հովհանես Շիրազ, Ռուբեն Զարթարյան, Դանիել Վարուժան, շատ են։ Զինվորականներ, Բեքփիրումյանները, եղբայրներ, Նժդեն անդրանիկ զորավարը, ճավուշը, աղբյուր սերոփը եւ այլոք։ Արամ Մանուկյանը, Մոսես Գորգիսյանը, Մոնտեն, Լյոնիդը, Դաշման Վարդանը եւ շատ-շատ ուրիշներ։ Այսինքն մարտիկ ովքեր չեն տրվել որևիցե հոսանքի եւ մնացել են ամեն գնով Կանգուն, Հանուն ազգայինի եւ մեր հայաստանի հայ ժողովրդի ապագայ։ Հիմա Գարեգին Նժդեհը իր գաղափարախոսության մեջ փորձում է միացնել այսինքն փորձում է տրամադրել ցեղին, ազգի մեծերին, այդ նվիրալներին, որը պիսի հետևողականորեն կարողանան իրենց դաշտ դեպի հայկականություն ^{*} բերել հասարակ ժողովրդին, որը ավելի իրապաշտ է, ավելի յութապաշտ է։ Ես չեմ ասում դա վատ է, բայց այդպես է ցավոք սրտի այդ մարթիկ ավելի խոցելի են լինում ճնշումների ժամանակ ու ստեղծել այս միասնականությունը եւ բարձրացնել այսպես դեպի ավելի ուժեղ անհատ ավելի թույլ հավաքականությանը սա է ցերագրոնության ամբողջ փիլիսոփայությունը եթե համեմատենք քրիստոնեական սկզբունքների հետ որտեղ ասում է Պատվիր մեծերիդ, որ օրերըդ երկար լինեն, այստեղ Գարեգին Նժդե ասում է, որ պիտի աշտես ազգիդ մեծությունների, այսինքն ցեղին։ Այսինքն արվում է ավելի փիլիսոփայական, այսպես մի փոքր անտիկ մոտեցում, այս այդ պատվելը ազգի մեծություներին աշտամունքի վերածելով մշտեի կողմից ես անձամբ ավելի անձամբ սա իմ անսնական կարծիքն է ավելի մոտեմ պատվիր պատվելուն որ ես եմ հաճախ ասում ենք պիտի պատվենք մեր մեծերին եւ արժանի լինենք նրանց աշդե օգտագործում օգտագործում է կրոն բարը աշտամունքը նա օգտագործում է ցեղ եզրույթը հաշվառելով որ մենք արդեն 100 տարի դրանից անցել եմ մոտավորապես եւ մենք արդեն 30 տարի է ունենք պետականություն եւ բացի փաստացի նաեւ իրավականորեն մենք հանդիսանում ենք ազգ միջազգային հանրության կողմից ընդունված արժանապատիվ ազգերի մեջ ենք մտնում մենք որպես հայ ժողովուրդ ինչ ավելի մոտ է նաեւ ազգի եսույթը քան ցեղ Բայց ça ոչ թե քննադատություն է, այլ պարզապես նշտե ինքն է ասում, որ մենք պարտավոր ենք դերազանցել մեր նախնիներին, որpիսի չխախտվի հոգու զարգացման օրենքը։ Հակառակ դեպքում մենք կդավաճանենք ինքներս մեզ մեր ազգին։ Հիմա մեզ մոտ անցել է 100 տարի, մենք օգտվում ենք այդ նույն գաղափարներից, միգուցե ավելի ինչ-որ մի քիչալ մենք ենք առաջ գնացել եւ այդպես էլ պիտի լինի։ Ինչու եմ ես այս փոքրիկ քննադատությանը նման արտահայտություններ անում։ Կարելի է ի տարբեր այս տեսի հարցերով վիճել, քննարկել եւ այլն բնականաբար դա հանրային է եւ դա պետք է։ Բայց յուրաքանչյուր մարդ ով կարդացել է ցեղակրոնությունը ուսումնասիրել է այն, կհամաձայնվի եւ կփաստի, որ այնտեղ բացի այս տեսի տարակարծություններից Այլևս ոչ մի բան չկա։ Չկա որևից անարողջ չկ, հիվանդագին ծայրահեղականություններ, ֆաշիզմ, նացիզմ։ Ահա վալ էսպիսի արատավոր բաներ, որոնք ինձ համարել անընդունելի են։ Ես չեմ սիրում ծայրահեղականություն։ Ես կարծում եմ, որ պիտի մենք բոլորըս ըմբռնող լինենք, իրար հասկանանք, բոլորը պիտի խոսքի իրավունք ունենան, գոյության իրավունք ունենան բայց և, եթե մենք հայաստանի հանրապետության քաղաքացիներ ենք, մեր համար ամենաբարձր արժեքները պիտի լինեն մեր պետականության, ամուր պետականությունը եւ բնականաբար մեր իրավունքները, պարտավորությունները, որովհետեւ մենք որպես ժողովուրդ եւ որպես ազգ այս երկրի մեջ ապրենք արժանապատիվ եւ հնարավորություն ունենանք երջանիկ լինել։ Սա մեր բոլոր այն ընկերների համար, ովքեր որ հետաքրքրվում են գարեգին Նժդեյով ցեղակրոնությամբ Նժդեը միայնակ չէ, այնտեղ կային տարբեր, ուրեմն, ազգային գործիչներ, չեմ թվարկի, որովհետեւ 10-ից ավելին են ու բոլորը ունեն աշխատություններ, ընտիր բաներ, այդպես։ Հիմա մի փոքր պատմական ակնարկել եմ ուսումանել, որը պիսի հասկանալ խորհրդանշական նշանակությունը ցեղակրոնության։ Ուրեմն, Այս հագեռոնությունը իր խորհրդանշական, այսպես սիմվոլիզմով, կարելի ասել սկիզբը առնում Վարդան Մամիկոնյանից, Մամիկոնեյից ուխտը։ Վարդան Մամիկոնյանը իբրև իր շարժման խորհտանիշ ընտրել էր Տարոնի արձիվը։ Դրանից մոտ 1300 տարի հետո այդ նույն խորհրդանիշը շատ ծանր կացության մեջ wrapperElում է եւ հաղթանակով է ըստ ակում իր պայքարը մեր նվիրալ Դավիթ Բեկը օսյունիքում 1720-ականների սկզբին ստեղծեց հայոց պետականությունը դրանից մոտ և, 200 տարի անց Գարեգին Նժդեհը հայտնվելով իր քչա քանակ սակավաթիվ զորքերով օսյունիքի լեռներում worthegrumen նույն մամիկոնեի ծուխտը վերցնում է իբրև խորհրդանիշ շտարուն, տարունի արխիվը եւ Եվ հաջորդում է, դուք գիտեք, որ Սյունիքը այսօր էլ Հայաստանի Հանրապետության կազմում է, չնայած որ հազարավոր զինվորներ պայքարում էին տասնյակ զինվորների, հայ զինվորների դեմ, որը պիսի Սյունիքը չլիներ հայկական։ Եվ կրկին մենք մեզ օկնության հասավ Տարոնի արխիվը, որը ցեղակրոնության զինանշանն է, կայլի ասել, խորթանիշն էլ չասեմ։ Դրանից հետո 1960-ականների 66-ին սկիզբ առած անկախության պայքարը ազգային միացյալ կուսակցությունը, որը 87-ին դարձավ ԱԻՄ, ազգային ինքնորոշում միավորը, դա հաստատի նոր հայաստանի առաջին կուսակցություններ, ԱԻՄ-ն էl, որ թեգրում է Հերակրոնության Տարոնի արտիվը իբրև իր խորհրդանիշ եւ 1988 թվականին ազգային հերոս Մովսես Գորգիսյանը հրատարակում է հայրենիք բարբերականը, որում հանդես են գալիս մեր լավագույն մտավորականները իրենց ոդվածներով եւ որը շատ մեծ նշանակություն է կատարում ժողովրդին անկախությանը պատրաստելու կարևոր գործում։ Այնտեղ էլ Տարոնի արտիվը հենց Շապիկին էր գրված իբրև խորհրդանիշ։ Այսինքն 400-ականերից ուրեմն 451 թվականից մինչև այսօր այդ հօրթանիշը մեր ազգին ուղղորդում է դեպի հաղթանակներ, ոգեշնչում է պայքարի նույնիսկ շատ վտանգավոր եւ ծանր պայմաններում եւ իր գաղափարը ամբողջ այդ բոլորին թվարկած մարդկանց հիմնական երազանքը եւ նպատակն է պահպանել հայ պետականությունը հզորանալ եւ ժողովրդին ^{*} բերել դեպի հայրենասիրություն, դեպի ազգայնականություն, նկատի ունեմ առողջ ազգայնականությունը, այսինքն գիտակցումը սեփական մշակույթի, սեփական ավանդույթների, սեփական լեզվի հանդեպ քրականության հանդեպ սերը եւ հարգանքը եւ տարածումը այդ ամենի։ Սա երկու։ Եվ վերջինը եզրափակելով Կոզան մի հետաքրքիր օրինակել ել բերել։ Մեր անկախականներից խոսեցի։ Մեր հերոսներից Աշոտ Նավասարտյանը մի հետաքրքիր, ելի 안դրադառնում է ցերագեռոնիցանը, եւ ինքը ել ավելի հետաքրքիր մի նոր զարգացում է մցնում այս գավաթար հա խոսության մեջ։ Սա parzապես մեր այն ընկերների համար, ովքեր արդեն ավելի լավ գիտեն ցեղակրոնության մասին, բայց այս դրվագը չգիտեն եւ նրանց հետաքրքիր կլինի, կսկսեն կարդալ Նավասարյան Աշոտի հոդվածները։ Ուրեմն նա ասում է, որ ժողովուրդը դա հորիզոնականն է։ Պատկերացրեցիք։ Իսկ ազգը նկատեք, որ Աշոտ Նավասարյանը ցեղ Ես րույթը չի օգտագործում։ Տեսեք, ասում եմ, իսկ ցեղը դա ուղահայացն է։ Այսինքն ուղահայաց, ինչ որ ես ասեցի, գալիս է պատմությունը, ասած եւ Մարտան Մամիկոնյան, Դավիթ Բեկ, Արեգին Նժդե, Մոսես Գորգիսյան, եւ այդպես շարունակվում է։ Եվ նա ասում է, որ այս բոլորի դարեր շարունակ, այս բոլորի դերը եւ նպատակը ղեղել է այս հորիզոնականի վրա səփրված ժողովրդին մոտեցնել Միչուկին այսինքն մոտեցնել դեպի ուղահայաց այս ազ, ազգին, ազգ ազգին ժողովրդին սարկել ազգ։ Հիմա մենք ավելի լավ պատկերացրեցինք, ça ինչ է։ Այս տեսանյութը ես նկարում եմ, քանի որ բազմաթիվ նամակներ եմ ստանում տարբեր տարիների, տարբեր ժամանակ երբ այս թեման շարկվում է, նույնիսկ վարկաբեկվում է, ես չի ասեմ վարկաբեկվում է զրպարտում են երազգային գաղափարախոսությունը, ցեղակրոնությունը, դա պատիվ է մեծերին, ինքնաճանաչությունը, հայկականությունը եւ ապագայի նկատմամբ մեծ պարտավորություն, որը սա ամեն ինչի մասին ես իմա խոսում եմ, մենք պահենք, փայփայենք, տարածենք եւ զարգացնենք։ Բոլորի շնորհակալություն։ Կարծում եմ այս տեսանյութը ձեզ ինչ որ օգուտ կտա։ Եթե լինի լայն արձագանք, ես սիրով նաև հոդվածով հանդես կգամ։ Եվ նույնիսկ ինչու ոչ մենք ընկերներով այսօր հանդիպում ունեցանք եւ որոշեցինք, որ կարելի է անցկացնել մի հետաքրքիր դասախոսություն, հրավիրել այս թեմայով մասնագետների եւ նաեւ հետաքրքրված երիտասարդություն։ Ու ավելի լայն, այսպես ոչ թե 15-17 րոպեում, այլ ժամ ժամուկեսվա ընթացքում ավելի լայն մատուցել ցեղակրոնություն ուսմունքը։ Կարող ու եք տարածել այս տեսանյութը ձեր ընկերներին էլ պատմել, որբիսի ավելի շատ մարդ իմանա, թե ինչ է ցեղակրոնությունը։ Լավ մնացեք։